Ամենաառաջի դեպքը եղել է 2008 թվականին, դեռևս իմ առաջնեկով հղի է եւ ծառայության մեջ, նու, առաջնեկին ոնց է սպասում, բոլոր իրերը նախապես անհրաժեշտ գնում են, այսինքն ամեն ինչ պատրաստում են դեռևս չիմանալով սեռը։ Եվ ծառայության ընթացքում մեզ մոտ ոստիկանության բաժին բերեցին մայրիկի, բավական երիտասարդ, երեխան, մեղմ ասած, ոչ այդքան խնամված տեսք ուներ, հագուստի կարիք ուներ, սոված էր, եւ ես լինելով, նու, 20 շաբաթական հղի, այսինքն նաեւ դժվար է տեղաշարժումը թե ֆիզիկապես, խնդրեցի, որ գործընկերներիս հետ գնանք մեր տուն, ինձ ուղեկցեն, ես տանից այդ ամենը վերցրել եմ, բերել եմ եւ գիտեք, երբեմն բոլորին թվում է, որ ոստիկանության ծառայողները բարբարոսներ են, չէ, ես այդ օրը շատ լավ եմ հիշում, որ տղաները արագ ինչ որ եռացած ջրի ինչ որ փնտրտուքների մեջ էին, մյուսը շիշն էր նախապատրաստում, տղաները ինձ օգնում են, որպեսզի մենք կարողանանք այդ պահին, որը ոստիկանության ծառայողի գործառույթների մեջ չի մտնում, այդ պահին երեխային ցույց տալ օգնություն։ Եվ այդ երևի դա հենց ամենաառաջի դեպքն էր։ Դրանից հետո արդեն ես բոլոր այն դեպքերը, որոնց հետ առնչվում էի ծառայության ժամանակ, ուղղակի չէի թողում ոստիկանական դաշտում։